Sesibidi Nergasten, Angahutan Chagakir, Rusosi Chosin, Azaina Lukasanin, Franceren Bidi Nergasten, Shadgare Vorevor, Zainakren Franceren, Yev Nergasten, Yev Darazen Franceren, Nevaron Sireri, Hargeri, Baron Sisian, Vorgili Franceren, Nergasten, Chagakir. Proclamation de l'acte indépendance de la Cilicie. Nous soutenons représentants autorisés de toutes les communautés chrétiennes de Cilicie déclarons par le présent acte ce qui suit. Attendu que la Cilicie comme une suite de la grande guerre a été occupée par les troupes alliées et que l'occupation de l'administration française ils ont été maintenus pendant toute la durée de l'armistice. Attendu que, pendant toute cette période, les Turcs n'ont cessé de troubler la paix et la tranquillité du pays, y sémant la mort, la dévastation, la terreur, qu'ils ont ainsi ouvertement rompu leur engagement et violé l'armistice. Attendu que cet état de choses a coûté la vie des dizaines de milliers de nos coreligionnaires et que le sang français a coulé à flot en même temps que le sang de nos martyrs. Attendu que, qu'à la veille même de la paix avec la Turquie, plusieurs de nos villes se trouvant encore menacées, assiégées ou bombardées par des bandes sanguinaire organisé avec la connivence des autorités turques qui seront toujours incapables par ailleurs de réprimer cette sorte de vandalisme et de rébellion à supposer qu'elles voudraient le faire. Attendu qu'en pleine paix nous continuerons de vivre encore pour longtemps dans un état de guerre qui ne prendra fin que grâce à des opérations militaires en règle, entreprises par les veillantes troupes françaises et qui seront toujours secondées par le concours sans réserve des populations chrétiennes dont la valeureuse défense a contribué au succès des armées françaises. Attendu qu'au moment même où nous rédigeons cette proclamation, les balles des anciens maîtres de ce pays crépitent au-dessus de nos têtes et que cette même situation sévit à l'heure actuelle à Tarsus et à Messrin. Attendu qu'il est inconcevable qu'une paix signée en pays étranger ne fasse aucun cas de cette situation. Attendu que le 275 000 chrétiens de la Cilicie, étroitement solidaires dans leurs sentiments fraternels, dans leur intérêt, dans l'exécration du Turc, leur attachement à la France, sans même avoir besoin d'évoquer le terrifiant souvenir d'un passé maudit, tout pétri de massacres, de déportations, de rapines, de viols, de toutes sortes d'abominations et d'ignominies. Sont fiers de n'avoir réputé devant aucun des sacrifices et des efforts qui constituent pour les peuples opprimés la rançon de leur indépendance, qu'au contraire, ils peuvent évoquer en leur faveur le fait d'avoir payé pendant la guerre, durant la longue et douloureuse période de l'armistice, la plus chère, la plus terrible de rançon. Attendu que les communautés chrétiennes de Cilicie, en toute occasion,
lors des deux enquêtes américaines comme dans toutes leurs démarches auprès des autorités françaises, ont invariablement manifesté leur détermination inébranlable de ne plus admettre le retour de la domination turque. Attendu notamment que, par leur protection collective de 31 mars et 15 mai dernière, adressée à toutes les puissances de l'entente, la conférence de la paix, ainsi que par toutes leurs démarches ultérieures, elles ont fait explicitement entendre qu'ils ne se laisseraient leur par des demi-mesures, des combinaisons artificielles ou des solutions bâtardes, qu'elles ont surtout protesté avec la dernière énergie contre le projet du traité de paix qui dépose la réparation artificielle de la Cilicie. Historiquement, ethnographiquement, stratégiquement, économiquement, une est invisible en deux secteurs, dont l'un français annexé à Syrie et l'autre province turque. Attendu que, jusqu'au dernier moment, ils n'ont reçu aucune assurance que leurs revendications seraient exaucées et que le traité de paix serait modifié en conformité, qu'elles sont laissées même aujourd'hui, la veille de la signature de la paix, dans l'incertitude complète et dans la perplexité la plus angoissante, attendu que les populations qu'elles représentent auprès d'une attente confiante en l'équité des puissances alliées seront vouées à la plus cruelle de déceptions. Si la décision finale de la conférence de la paix ne venait pas satisfaire à leur légitime demande, à leur espoir le plus cher, qu'en ce cas, leurs représentants signataires ne sauraient plus répondre de la légalité de leur peuple respectif qui se révolteront en masse contre une tentative monstrueuse, s'il en fut, du rétablissement de la souveraineté et de l'administration turque en Cilicie. Attendu en outre que même l'état de désordre et de l'anarchie actuelle provient en partie de la paralysie de l'administration locale turque, qui n'est plus qu'un simulacre de gouvernement et que dans ces conditions, seul l'établissement prompt d'une administration locale investie de l'autorité nécessaire et inspirant le respect et la confiance à tous les mondes peut sauver de l'anarchie et de la ruine complète. Pour toutes ces raisons, et nous prévalant de tous les droits, arguments, considérations énoncées dans les deux mémorandums précipités du 31 mars et du 15 mai dernier, dont le présent acte est l'aboutissement logique, nous basant surtout sur les droits imprescriptibles de tout peuple de disposer de son sort, droit qui a sa source première dans le principe immortel de la Révolution française. Nous proclamons solennellement la Cilicie à partir d'aujourd'hui un pays libre, entièrement indépendant de la Turquie, doué d'une administration locale chrétienne autonome, placée sous le mandat de la France. Cette séparation de la Cilicie des territoires de l'ancien Empire ottoman, nous l'entendrons aussi complète et définitive, et au même titre que celle de l'Arménie, de la Syrie, de la Palestine,
de la Mésopotamie et de l'Arabie. Pour réaliser et conserver cette indépendance, pour chasser l'ennemi de nos portes, pour débloquer nos villes assiégées, reconquérir les villes et les régions envahies et délivrer de captivité nos frères chrétiens, nous sommes prêts à tous les sacrifices. Nous mettons au service du pays et de la France mandataire toutes les forces vives de nos populations. Parti, confession, communauté, race chrétienne, tous nous sommes unis pour le même but sacré. Nous travaillerons la main dans la main pour le relèvement moral, culturel et économique du pays sous l'égide de la France. Nous aspirons à faire de la Cilicie une prolongation de l'Europe, un nouveau centre de civilisation et de progrès. Pour les races autochtones musulmanes, jouiront également d'une prospérité, des libertés et de garanties qui leur étaient inconnues sous le gouvernement turc et qui feront venir le jour où elles en ont été séparées. L'indépendance sous le mandat de la France est la condition sine qua non de l'existence des chrétiens en ce pays. Nous préférons mourir qu'accepter toute autre solution. Nous sommes confiants que la France, généreuse et chevaleresque, protectrice par tradition des chrétiens d'Orient, appréciera la thèse de nos revendications et qu'elle déniera reconnaître notre indépendance et la placer sous l'égide de sa protection. Vive la Cilicie indépendance, vive la France mandataire de la Cilicie. Ça, Ieradze Adana Chors Okosto Sazarina Erkestanin. Ima, anunere bidikartan mokkeran at haidavarutun toratretsin. Le représentant de la délégation arménienne de Paris, M. Damadian, le prélat des Arméniens d'Adana, Kirov Aslanian, le vicaire des Arméniens catholiques, évêque Artin Kirkikian, le pasteur des Arméniens protestants, le révérend Karabé Darutunian, le président de l'Union nationale arménienne, le Dr Menatsaganian, le secrétaire de l'Union nationale arménienne, Vahan Jankotchian, les représentants de la communauté grecque, Simeon Oğlu, Danielidis Yev Barbour, le président de l'Assemblée nationale des Assyriens, Jean, le vicaire des Syriaques catholiques, le père Philippe, le vicaire des Chaldéens catholiques, Tufenci. Vous avez Shonagarutun Aitner, Baron Sisliani, vos Françaisen, Kartas. Yergar Dariner, Cheygar, Eskan. Ու այսքան երկար անգախության հրճակակիրը ինչու ֆրանսերեն գարտած որովհետև այդ հրճակակիրը անշուշտ պիտի տարածվի ֆրանսիա որովհետեւ անդեղալ ֆրանսական պետությունը ճիշտ հասկնա մեր այսօրվան կայլը ինչ մագարտակով է ինչ իմաստ ունի եւ ինչպես մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը այդ իմաստով ես նորեն պիտի թիմեմ բարոն Սիսլյանի գիտեմ որ այսօր բավական որ ներգայացնե որպես պաշտոնական խոսնակ Կիրիգյո հայերու իգնորոշման իրավունքի հրճակակիրը որպես անշուշտ նորեն գսեմ Կիրիգյո հայության ազգային խորհրդի պաշտոնական խոսնակը Շնորհակալություն բարոն Սիսիան։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ուրեմն Գիլիգյո հայերու ինքնորոշման իրավունքի մասին հրճակագիր 4 օգոստոս 2017 Արդահայտելով հայ ժողովրդի միասնական կամքը
եւ որպես քիմ ընդունելով 4 օգոստոս 1920 թվի անկախության հռչակագիրը զոր համադեղը ստորագրած են Գիլիգիայի հայկական պարսակույն իշխանություններն ու հայոց ազգային պատվիրակությունը նույն ժամանակ երբ Գիլիգիո բնակչության նկատմամբ պաշտպանության հովանավորությունը գդերբեր ֆրանսական պետության Սևրի Թաշնակրի 94-րդ հոդվածով նկատի ունենալով նաև որ հայկական լեգիոնը ստեղծվեցավ որպես արդյունք Ֆրանս հայկական պայմանավորվածություններուն, որ պետք էր դառնար Գիլիգիո եւ Արևմտյան Հայաստանի բնակչության պաշտպանության հայոց ազգային բանակի կորիզը։ Գիտակցելով հայ ազգի ճակատագիրին նկատմամբ իր պատմական պատասխանատվությունը հավատարիմ մնալով բոլոր հայերու ցգտումներու իրականացման եւ պատմական արդարության վերականգնման գործին, անդրադառնալով մարդու իրավունքներու համաշխարհային հռչակագրի սկզբունքներուն եւ ընդհանրապես ճանցված միջազգային իրավունքներու չափորոշիչներուն, գործի լծելով ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը, Գիլիգիո հայերու ազգային խորհուրդը կհայտարարի մեկնարկ տալ Գիլիգիո հայերու ինքնորոշման իրավունքի գիրառման գործընթացին առաջ բերելով արդարության սկզբունքներու վրա հիմնված ժողովրդավարական կառուցումը ստեղծելու հարցը հետևյալ հիմքերով. Գիլիգիան տարածաշրջանն է, որը կգազմե մինչև օրս Թուրքիո կողմէ բռնակրաված պատմական Արևմտյան Հայաստանի անբաժանելի մասը։ Գիլիգիան կրնա ունենալ իր յուրահատուկ դրոշակը, զինանշանը եւ օրհներգը։ 2. Հայ ժողովուրդը բնիկ է Գիլիգիո մեջ, ուր ան հազարավոր տարիներ շարունակ մշակած է իր յուրահատուկ քաղաքագրթությունը։ 3. Գիլիգիան ըլալով նահանգ պիտի ունենա գործող իշխանություն, համապատասխան բնիկ ժողովուրդներու իրավունքներու հռչակագրի փոխանցագության։ Ան պիտի ունենա իր ներքին սահմանադրությունը, հիմնված Արևմտյան Հայաստանի սահմանադրության վրա։ Գիլիգիո հայոց ազգային խորհուրդը իր ճանաչումը գնձայե Գիլիգիո սահմանադրության նկատմամբ, եթե այն կընդունի Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը որպես հիմք։ Չորս, Գիլիգիո հայոց ազգային խորհրդի անդամները ի պաշտոնե անդամ կդառնան Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին։ 5. Գիլիգիո իրավունքներուն երաշխավորը իր ժողովուրդն է, ըլլա այժմ Գիլիգիո մեջ ապրող կամ դարակրված, որն իր իշխանությունը գիրակորձե թե անմիջականորեն և թե սահմանադրությամբ և օրենքներով ընդունված ներկայացուցիչներու միջոցով։ Գիլիգիո հայ ժողովրդի անունով խոսելու իրավունքը բացառապես կպատկանի Գիլիգիո հայոց ազգային խորհրդին։ 6. Բոլոր այն անձերը, ովքեր կարող են ապացուցել իրենց հանգամանքները որպես Գիլիգիո ծնունդ, բնակիչ կամ ծագում ունեցող, նույնիսկ քանի մը սերունդ վաղեմությամբ, կհամարվին Գիլիգիո լիարժեք բնակիչներ և իրավունք ունին ստանալու Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը։ Գիլիգիո բնակիչները կվայելեն Գիլիգիո հայոց ազգային խորհրդի պաշտպանությունն ու օժանդակությունը։ Գիլիգիան գերաշխավոր է իր բոլոր բնակիչներու ազատությունն ու հավասարությունը։ 7. Մարդկանց ունեցվածքի և իրավունքներու անվտանգությունը երաշխավորելու նպատակով Գիլիգիան կստեղծե իր սեփական պաշտպանության կառույցը, պետական կամ հասարակական անվտանգության կազմավորումները պաշտպանության խորհրդի իրավասության, Արևմտյան Հայաստանի ռազմական վարտապետության և սահմանադրության հովանավորության ներքո։
Գիլիկյո պաշտպանական ուժերը կդեղագայվի միայն պաշտպանության խորհրդի որոշումով նախագահի պարսակույն հրամանատարության ներքո, համապատասխան Արևմտյան Հայաստանի սահմանադրությամբ նախատեսված կարգին։ 8. Միջազգային օրենքի առումով Գիլիկյան իր արտաքին քաղաքականությունը գվարե համացայն Արևմտյան Հայաստանի սահմանադրության հետ կապված իր ստանցած բարդավորություններուն։ Նույն ձևով նաև անգը մասնակցի միջազգային գազմագերվություններու գործունեություններուն։ 9. Գիլիկյո ազգային հարստությունը իր ժողովուրդը, հողը, ընթերքը, օդային և ձովային տարածությունները, ջուրերը և այլ բնական պաշարները, այնպես էլ իր տնտեսական և մտավորական ու մշակութային կարողությունները կպատկանին Գիլիկյո ժողովուրդին։ Անոնց կառավարումը, օգտագործումը, ստանձնումն ու սեփականության եղանակները կսահմանվին Գիլիկյո ներքին սահմանադրությամբ և օրենքներով։ 10. Գիլիկյան գորոշե իր սեփական տնտեսական համակարգի սկզբունքներն ու կանոնակարգերը, գրնա ստեղծել իր սեփական բանկը, իր ֆինանսական վարկավորման համակարգը, հարգերն ու տարբեր ծառայությունները հիմնվելով սեփականության ցևերու բազմազանության համակարգի սկզբունքներուն վրա։ 11. Գիլիկյո ներքին կյանքեն ներս Գիլիկյո հայաց ազգային խորհուրդը գերաշխավոր է խոսքի, մամուլի և խիղճի ազատությունները, օրենստիր, գործադիր և դատական կառույցներու տարանչատումը, գերաշխավորը միություններու հիմնումն հարգանքը գարձիկի տարբերություններուն հանդեպ, պաշտոնյաներու և պաշտպանության ուժերու ապակուսակցականացումը։ 12. Գիլիկյո հայաց ազգային խորհուրդը գերաշխավոր է արևմտահայերեն լեզվի օգտագործումը, նաև գերաշխավոր է արաբերեն, ասորերեն, սիրիակ և քրդերեն լեզուները, որպես համաժողովրդական լեզուներ, կյանքի բոլոր ոլորտներում մեջ։ Գիլիկյո հայաց ազգային խորհուրդը կստեղծե գրթության, գիտության և մշակութային զարգացման իր սեփական համակարգը։ 13. Գիլիկյո հայոց ազգային խորհուրդը կաջակցի և բարդավորություն կվերցնե մասնակցելու այն բոլոր ջանքերուն, որոնք կծգտին թե միջազգային ճանաչում և թե իրավունքներու գիրարում ձեռք բերելու 1894-1923 թվականներու ընթացքին թուրքական իրար հաջորդ երեք կառավարություններում կողմէ Արևմտյան Հայաստանի տարածքներուն վրա հայերու հանդեպ իրակործված ցեղասպանություններու առնչությամբ։ 14. Սույն հռչակագիրը կմնա օրենսդրական և ազգային իշխանություններու աշխատանքի միակ հիմքը, մինչև Արևմտյան Հայաստանի սահմանադրության վրա հիմնված Գիլիկյո ներքին սահմանադրության մշակումն ու հաստատումը։ Գիլիկյո հայերու ազգային խորհուրդ, 4 օգոստոս 2014։ Շնորհակալություն։ Ես մեկ եմ ասելիքը պիտի ասեմ գերեւի։ Շատ ենք խոսում ընդհանրապես քարտեզների մասին, բայց ես կարծում եմ, որ որպես սկզբունք, որպես գաղտնի բանակի նաև անդամ, Սևրի թաշնակիրը մեր տրոշ եղած է, բայց մենք հավատում ենք, որ մեր հայրենիքը շատ ավելի մեծ է, ու ես չեմ նայեմ պատմական քարտեզների, սահմաններին և այլն, օրը կբերե, ես կարծում եմ, որ մեր այդ բոլոր ունեցած քարտեզներն ավելի մեծ սահմաններ կունենանք։ Միան մնում է սկիզբը տրվի ու հասնենք։ Ես վստահ եմ կունենանք, շատ ավելի մեծ։ Շնորհակալություն, բարոն Սիսյան, խոսքը կփոխանցեմ բարոն Սարգսյան։ Շնորհակալություն,
ցանկանում ասկային խորհրդի անդամներուն անունները ընթերցեմ. Արմենակ Աբրահամյան, Արմատները Սեպաստյան, Կարնիկ Սարգսյան, Մամային Գոմը, Կարնիկ Սարգսյան, Ադանա, Բաբային Գոմը, Վասկեն Սիսլյան, Ադանա, Թորոս Թորանյան, Այնտապ, Հարություն Նաջարյան, Մուսալեր, Սատենիկ Աբկարյան, Ադանա, Արմենակ Դերդերյան, Սեպաստյան. Հարկերիներ, ես ամփոփ եմ մեր այսօրվա նյութը, հետո անցնենք հարցումներու և հարցումներու պատասխանին. Այսինքն անգորայի պայմանագրությունը եկավ և ոտնագող հրավ Գիլուկյո անկախության հռչակագիրը և այդ ամբողջ կարգավիճակը, բայց անգորայի պայմանագիրը ժամկետ ունի, 99 դարվա համար էր անգորայի պայմանագիրը, այսինքն 1921-ին հոկտեմբերի 20-ին ստորագրվեցավ, գավարդվի այդ պայմանագրությունը 2020 հոկտեմբերի 19-ին։ Ահա ինչու է, որ այսօր մենք ասկային խորհուրդը կվերագանքնենք, այսօր չէ իհարկե 2014-ին իվեր այդ գործընթացի մեջ ենք և կպատրաստվենք թիմակրավելու այն ինչ, որ մենք պետք է ընենք Գիլիկյո իրավունքները վերագանքնելու համար։ Այսօր մենք շատ կործ ունենք ընելու, այդ կործը դանելու համար կարույց պետք էր, ներգայանալու այդ կարույցով, ուր որ պետք է, ինչպես որ պետք է, այն ինչ, որ անգորայի պայմանագիրը վնաս հասցուց մեզ կամ մեր իրավունքներն զրկեց, այսօր մենք հնարքը գտնենք, որ այդ իրավունքները ետ վերագանքնենք միջազգային օրենքով և համադեղ փոխադարձ շահերով մեր և միջազգային ընտանիքի միջև։ Այսօր տարածաշրջանի մեջ տեղի ունեցած վերջին 20 տարիներու և հատկապես վերջին 6 տարիներու զարգացումները արդեն բավականին թաշտը լայն կփանան մեր հայության առջև, որպեսի եթե մենք դեր կանգնենք մեր իրավունքներուն, մենք ունենք ընելիք և լիքը ընելիքներ ունենք, մեր կարույցները և որ պետք է արդեն գան և ինչ որ պետք է կպատրաստենք թիմակրավելու այդ աշխատանքները։ Հիմա, այս ասկային խորհուրդը փակ չէ, իհարկե այն հայը, որ գուզե մասնակցիլ Գիլիկյո իրավունքներու պաշտպանության կամ իրականացման, վերագանքման գործերու մեջ, պայման չէ ասկային խորհրդի մեջ և նաև ասկային խորհրդի մեջ, մենք լիքը գարույցներ ու պետք ունենք և պիտի սկսենք գարուցել, թռները բաց են։ Այս աշխատանքը մեր բոլորին համար է, ողջ հայության համար է, իրավունքները պիտի դեր կանգնենք և իրականացնենք։ Հիմա բավարարվենք այսքանով նյութը ամփոփելու համար, բարոն նախակա։ Երբ բարոն Լեոնիդ Ասկալդյան լսավ, սա Հայաստան է և վերջ, իմացեք, ինքը մինակ չէր խոսեր Արցախի համար, ինքնալ կխոսեր Արևմտյան և Կիլիկիայի համար, սա Հայաստան է և վերջ, շնորհակալություն։